մոտը ընկերությունը համագործակցելով հանքարդյունաբերության եւ ճանապարհաշինարական մեքենա մեխանիզմներ արտադրող համաշխարհային առաջատարներից մեկի XCMG ընկերության հետ ստեղծվել է բարելավելու համագործակցող ոլորտների գործունեությունը, պահպանել եւ զարգացնել արտադրող, մատակարար, սպառող, էֆեկտիվ շղթան։ Հանդիսանալով տարածաշրջանում XCMG ընկերության միակ պաշտոնական ներկայացուցիչը, մենք անվարապահորեն կատարում ենք մեր առջև դրված նպատակները՝ կայուն մատակարարում, որակյալ սպասարկում, անհրաժեշտ խորհրդատվություն։ Համաճարակային եւ ճգնաժամային պայմաններում իգ մոտր ընկերությունը առաջիններից էր, որ միջոցներ ձեռնարկեց կայունացնել, ապա նաեւ խթանել համագործակցող ոլորտների գործունեության զարգացումը, առաջարկելով ավելի մատչելի, ժամանակակից եւ տարիների աշխատանքային փորձով ապացուցված հանքարդյունաբերական եւ ճնապարհաշինարական որակյալ տեխնիկա։ Միգ մոտորի առաջմղման խթաններից մեկն է հանդիսանում որակավորված աշխատակիցները, որոնք անցնելով բազմաթիվ վերապատրաստումներ, պատրաստ են ցանկացած մարտահրավերների։ XCMG-ն համարվում է համաշխարհային շուկայում իր տեղը զբաղեցրած բարձրակ մեխանիզմներ արտադրող ընկերություններից մեկը, որը կարողացել է ապացուցել, որ բարձր որակն ու մատչելի արժեքը հնարավոր է համատեղել։ Ընկերությունն առաջարկում է որակյալ եւ մատչելի տեխնիկա, որոնք հեշտությամբ կատարում են ցանկացած բարձության առաջադրանք։ Արդյունքում սպառողը հնարավորություն է ունենում ձեռք բերել որակյալ տեխնիկա շահութաբեր պայմաններով։ Միգ մոտոր ընկերությունը հայաստանյան շուկային վաճառքի նոր մշակույթ եւ նոր շունչ է հաղորդում։ Ընկերությունը որդեգրել է ճկուն աշխատելավոր, թե գնորդների, թե ֆինանսական համակարգի իր գործընկերների հետ։ Վերջիններիս հետ համատեղ ընկերությունը առաջարկում է լիզինգի շահավետ պայմաններ, թե իրավաբանական, խոշոր եւ միջին ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող, թե ֆիզիկական անձ հաճախորդի համար XCMG ընկերության մեխանիզմներ ձեռք բերելու նպատակով։ Ինչպես գիտեք, լիզինգը ֆինանսական վարձակալություն է, որի շրջանակներում հաճախորդի տնօրինման եւ օգտագործման իրավունքով տրամադրվում է իր իսկ կողմից ընտրված հիմնական միջոցը։ Լիզինգի գործարքի կողմերն են լիզինգային ընկերությունը, հաճախորդը եւ մատակարար ընկերությունը։ Ֆինանսավորման այս գործիքը հնարավորություն է տալիս գույքի ձեռբերման դեպքում իրականացնել ավելացած արժեքի հարկի հաշվացում։ Միգ մոտոր ընկերությունն ունի հմուտ մասնագետներ, արագ արձագանքման եւ մոնիտորինգի իրականացման թիմ, որոնք մշտապես կապի մեջ են մեր հաճախորդների հետ։ Վստահ եղեք, XCMG ընկերության տեխնիկան օգուտ կբերի ձեր բիզնեսին եւ դուք կվաստակեք ավելի։Կազմակերպության հիմնադրման օրվանից մենք մեծ ջանքեր ենք գործադրում մեր հաճախորդներին առավելագույնս որակյալ ծառայություններ մատուցելու համար։ Աշխատանքների յուրաքանչյուր փուլում մենք փորձում ենք հաշվի առնել բոլոր ներդրումները, որոնք օգնեն մեքենա մեխանիզմների ձեռքբերումն ու շահագործումը դարձնել ավելի արդյունավետ։ Ընկերության հաջողությունը եւ տրամադրվող ծառայությունների պահանջարկը ուղղակիորեն կապված են մեր աշխատասեր եւ նպատակասլաց աշխատակիցների հետ, ովքեր իրեն ժամանակն ու մասնագիտական գիտելիքները ներդնում են մեր հաճախորդների սպասարկման որակի ապահովման մեջ։ Ընկերությունը մասնագիտացված է XCMG ընկերության հանքարդյունաբերական եւ ճանապարհաշինարարական տեխնիկայի ներկրմամբ, ինչը թույլ է տվել տեխնիկայի ընտրության, սպասարկման եւ վերանորոգման աշխատանքներում հասնել առավել բարձր մակարդակի։ Մենք մատուցում ենք XCMG տեխնիկայի լավագույն սպասարկման ծառայությունը տարածաշրջանում։ Այսպիսով, մեր հաճախորդները ստանում են ավելի ժամանակակից տեխնիկա ավելի մրցունակ գներով, իսկ որակավորում անցած մեր մասնագետները ապահովում են ձեռքբերված տեխնիկաների անխափան եւ երկարամյա շահագործումը։ Thank you.
Մենք կատարում ենք երակցման ցանկացած տիպի աշխատանքներ։ Ժամանակակից սարքավորումները հնարավորություն են տալիս ժամանակին վերանորոգել մեխանիզմների թափքն։ Նաև պատրաստում ենք ցանկացած խորանարդ մետր բեռնատարողությամբ շերեփների պատրաստում։ Ընկերությունը կատարում է ցանկացած տեսակի բեռնատար մեքենաների վերանորոգման աշխատանքներ։ Մինչ բուն աշխատանքներին անցելը կատարվում է համակարգչային դիագնոստիկա, որից հետո կատարվում է մեխանիկական աշխատանքներ։ Աշխատանքները կատարվում է բարձր մակարդակով, նորագույն գործիքներով, համալրված է հիմնարկությունը ցանկացած գործիքներով նորագույն տեսակի։ Իրականացնում ենք աշխատակիցների աշխատանքի անվտանգության, նախնական ներածական, ընթացիկ և աշխատանքի վայրում հրահանգավորումներ, որոնք կատարվում են յուրականչուր 3 ամիսը 1։ Կազմակերպում ենք նաև որակավորման բարձրացման դասընթացներ ոչ միայն մեր կազմակերպության մասնագետների, մեխանիկների, երակցողների, հականագործների, այլ նաև կազմակերպում ենք որակավորման բարձրացման դասընթացներ գործընկեր կազմակերպությունների օպերատորների վարորդների համար, արդեն իսկ գնված տեխնիկայի, յուրականչուր տեխնիկայի համար։ Միգ մոտոր սերվիսը հանդիսանալով աշխարհահռչակ XMG ընկերության պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում իր առջև խնդիր է դրել ունենալ բարձր որակյալ սպասարկում ինչպես երաշխիքային, այնպես էլ հետ երաշխիքային ժամանակահատվածում։ Միգ մոտոր սերվիսի մեխանիկական կազմը համալրված է բարձրակարգ մեխանիկներով և հագեցված է անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, որոնք թույլ կտան, որպեսզի մենք իրականացնենք միջազգային ստանդարտներին համապատասխան սպասարկում։ Մենք իզորով ենք կատարել մեր առջև դրված բոլոր տեխնիկական խնդիրները և Հայաստանի շուկայում ստեղծել մեծ մրցակցություն սպասարկման ոլորտում։ Ես վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքի շնորհիվ մենք իզորով ենք առկա տնտեսական վեկտորը փոխել երկար տարիների խաղաղ և կայուն զարգացման ուղղությամբ։